Պաշտպանության նախարարի հարգելի առաջնակազմ, հարգելի պարոններ, Պաշտպանության նախարարության քաղաքացիական հատուկ ծառայության հարգելի գործընկերներ, այսօր ավարտին է մոտեցել մեր գերատեսչական դասընթացը։ Դրա հիմնական նպատակն էր ամրապնդել և հարստացնել պաշտպանական անվտանգության բնագավառի մեր գիտելիքները։ Հաղորդակից դարձնել տվյալ ոլորտի զարգացման համաշխարհային առաջադիմական միտումների և ստանդարտների։ Թե որքանով դա հաջողվեց դասախոսական կազմին և որքանով մենք կարողացանք միասին յուրացնել ներկայացված նյութերը, ցույց կտա մեր գործը մեր ապագան։ Իսկ այսօր մեզ մնում է հույս հայտնել, որ այս փորձնական պիլոտային դասընթացը ձեզ օգուտ տվեց ձեր հայրենանավեր գործունեությունը ավելի իմաստավորված, կազմակերպված, արդյունավետ կետով իրականացնելու ավելին։ Կարևորության առանձնակի շեշտում էր ոչ միայն մեր համալսարանի ու դասընթացների բացման հանդիսավոր արարողությանը Հայաստանի Հանրապետության նախագահ, զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար Սերժ Սարգսյանի ներկայությունը, այլև ռազմավարական կշիռ դրամաչափ ունեցող նրա մեկնարկային դասախոսությունը։ Սույն պիլոտային դասընթացների կարևորությունը հաստատում է նաև այն փաստը, որ պաշտպանական համակարգի բարեփոխումների ռազմավարական ուղեկիցները սահմանող դասախոսություններով հանդես եկան պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը, նախարարի առաջին տեղակալ Արտակ Զաքարյանը, տեղակալ Արտակ Դավթյանը, Գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալ գեներալ-մայոր Օնիկ Գասպարյանը, ինչպես նաև պաշտպանության ոլորտի հիմնախնդիրները հետազոտող առաջատար զինվորական ու քաղաքացիական մասնագետներ։ Գլխավոր հրամանատարը համարոտակի պարզաբանեց Հայաստանի Հանրապետության զինված ուժերի արդիականացման ռազմավարական ծրագրի ուղենիշները։ Դա համահունչ լինելով մեր փորձնական պաշտպանության համակարգի բարեփոխումների ռազմավարական ուղենիշները ծրագրին, յուրաքանչյուրիս հնարավորություն է տալիս ավելի հստակ կերպով պատկերացնելու մեր անձնական դերը ու մեզնից ակնկալվող ներդրումը այս հույժ կարևոր համազգային համապետական ծրագրում։ Տվյալ տեսակետից ընդհանուր գործի մեջ իր ներբերումն է կատարել ու կատարում նաև մեր համեստ հետազոտական կառույցը։ Իր գոյության ոչ լրիվ երկու տարում մենք քաղաքագիտական վերլուծական բնույթի տարածաշրջանային ու ֆունկցիոնալ մշակումների և ազգ բանակ հայեցակարգի ուղենիշների հետ մեկտեղ ստեղծել ենք գերագույն գլխավոր հրամանատարի հրճակած հեռամետ ծրագրի իրագործման ուղղված երկու կարևոր անկյունաքարային հաստատում։ Դրանք են ապագային միտված Հայաստանի կիբերանվտանգության ազգային ռազմավարության և Հայաստանում կիբեր ռեսուրսների արդյունավետ կառավարման համակարգի ներդրման նախագծերը։ Տվյալ փաստաթղթերի կարևորությունը պայմանավորված է ոչ միայն դրանց ուղենիշային հշիրով, այլև որպես մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստանի և ռազմավարական գործընկեր Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ հաշվի կշռված քաղաքագիտական անվտանգային մեթոդաբանական համագործակցության ուսանելի օրինակ։ Ի դեպ, հենց մեր համալսարանը ինքը այդ խելամիտ ու կշռադատված հարաբերությունների արգասիքն է։ Կարծում եմ, որ գիտակրթական ծրագրերի միջոցով մեր համալսարանը ձեռնամուխ է եղել մեր առջև դրված ևս մի կարևոր խնդրի կատարմանը։ Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարության տեսլականով մենք պետք է ամենագործուն կերպով նպաստենք ազգային անվտանգությանը ուղղված մարտահրավերների և սպառնալիքների հաղթահարման համար ընդհանուր գիտելիքի ու գործնական հմտությունների հիմքի վրա հայրենական մտավոր ներուժի համախմբմանը պաշտպանության նախարարության առանցքի շուրջ։ Ըստ այդմ, մենք այսօր փորձեցինք ստեղծել
նման սերտ համագործակցության հենքը։ Համոզված եմ, որ այս 4 շաբաթյա կարճատև համատեղ աշխատանքը կդառնա այն նախադրյալը, որի շնորհիվ դուք այսուհետև միմյանց հետ սերտորեն կհամագործակցեք մեր հայրենիքի հուսալի անվտանգությանը նպատակահովված մեր ազգապաշտպան գործունեության մեջ։ Իսկ մենք ուսումնասիրենք ձեր կարծիքները և կաշխատենք ավելի նպատակային ու լիարժեք դարձնել մեր ապագա գիտաճարտական ծրագրերը։ Թույլ տվեք ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնել ձեզ ու դասախոսական կազմի ակտիվ մասնակցության համար և բոլորիս մաղթել ամենայն հաջողություն դժվարին, բայց ոչ կարևոր ու պատվավեր մեր պաշտպանական գործունեության մեջ։ Շնորհակալություն։